Ինչ կարծում եք, որ վնգստացող դատավորն է կար։ Դրա մասին խոսանք։ Մի վարքան նա բան ասեմ, ես չեմ ուզում քաղաքական հայտարարություններ մեկնաբանել։ Ես գնում եմ մասնակի հավաքում եմ մասնակիտական աշխատանքների համակարգի ներկայացուցիչները։ Հիմա դուք գնում եք մի համակարգ, որի որտեղ ձեր գործընկերներին այն քաղաքական թիմի ղեկավարը, որը ձեզ առաջադրել է հիմա այնտեղ գնալու համար, այդ թիմի ղեկավարը ժամանակին ասել է, որ պատրիտը վնգստացող դատավորներ կային։ ԲԴԽ-ն նախագահն էլ ոչ դրական է արձագանքը մեղմ ասած այդ հայտարարությանը, որ պատերիտը վնգստացող դատավորներ չկան։ Ես այդ ամեն ինչին կանադառնամ այս խոսակցության ընթացքում։ Այս փիլիսոփայական հարցին դուք ո՞նց եք մոտենալ, որ գնաք ԲԴԽ, տեսնեք, որ ԲԴԽ-ը նախագահն է, դեմ է, ասենք մարդ ավնգստում, գնում եմ այնտեղ, տեսնում եմ մարդ ավնգստում։ Դուք պատկերացնում եք, չէ, դուք պատկերացնում եք, որ գնալեք դատական համակարգ եւ տեսնեք դատավորներ կան, որոնք վնգստում են, ինչ որ պատերիտ։ Չէ, ձեր հարցը ո՞նն է, ես չեմ։ Այս եմ ուզում հասկանալ, դուք գնալու եք մի համակարգ ԲԴԽ, որի նախագահ դեմ է նման ձևակերպումը եւ ընդհանրում եմ ինչ որ հիմքեր ունեցա։ Հիմ, այսինքն հիմ, ես պատրաստ եմ դատավորել։ Այսինքն կարող չեմ, չէ, այս համով ես։ Դուք էլ թույլ կտայիք որևէ իշխանության որևէ ճյուղի հասցեի նման ձևակերպումներ տալ։ Ես ձեզ ասեմ, դա բարեկամությունը թույլ կտա։ Կոնկրետ իրավիճակում արված արտահայտություն, չէ՞։ Դուք հիմա նախ ավելի արդարացնում եք այդ իրավիճակում առաջարկ։ Ես իրավունք ունեմ քաղաքական հայտարարությունը մեկ տանալ։ Ընդունելի է, թե ոչ։ Դուք համարում եք քաղաքական հայտարարություն։ Դուր ես կողնա։ Ես էլ եմ կողնա։ Քաղաքական ազդեցության մասին չի խոսքը։ Դե հիմա դատական համակարգը չի ուզում այն։ Քաղաքական ազդեցությունը ազդեցություններից ընդհանրապես է։ Դա կարող է լինի գումարային ֆինանսական ազդեցություն։ Լավ, եկա։ Եվ այլն։ Մենք պետք է այդ սպեկուլյացիաներից դուրս գալու համար մենք պետք է պարզել եւ հետեւել, թե արդյոք այս որոշումը, եթե կայացվելա մի իրավիճակում եւ նմանատիպ իրավիճակում հակառակն է, նորը տեղից մենք կարող ենք ես պետք է գնամ կոնկրետ տեսնել։ Ղեկավարը ձեր գոլեգաներին ասնեկա վնգստացնել։ Ո՞վ են գոլեգան։ Լավ, հետո գոլեգաները Այն ինչ եք ուզում եք ես հիմա իր ասածն եմ։ Չէ, խնդրումը դատական իշխանության մեջ հիմա սա ժողովրդին հետաքրքրող անկանխատեսելի որոշումների կայացումը։ Ինչո՞վ է պայմանավորված։ Պայմանավորված է նրանով, որ ես, չէ, նրանով է պայմանավորված, որ տարբեր իրավիճակներում կտեղի ունենում տարբեր որոշումներ ու դրա մասին ես հիմա խոսալու չեմ։ Այսինքն դա քաղաքական հաջողություն։